ինչ որ կա ինձ սրտումս մի փոքր գիծեմ, որպեսզի եղբայրները շարունակեն։ Իրականում այսօր ես ուզում եմ խոսամ ներման մասին, որ իրականում շատ կարևոր է։ Եվ ես խնդրում եմ, որպեսզի բոլորս մենք ուշադրություն դարձնենք մեր սրտի մեջ, մեր ներսը, թե ինչ սիրտ ունենք մենք, և որքանով մենք Աստծո առջև մաղուր ենք, և մարդկանց հանդեպ մեր բարվելակերպը ճիշտ է, որտեղ մենք կարիք ունենք Աստծո ներկայությանը, որովհետև առանց Աստծո ներկայության մեր մոտ ճիշտ վարվելակերպ չի լինի։ Այսինքն վարվելակերպից մեկը դա ներումն է, ճիշտ ներում չի լինելու, որովհետև ներումը սիրուց շարժված պիտի լինի, իսկ սերը դա Քրիստոսն է, սերը դա Քրիստոսն է։ Եվ տեսեք Եփեսացի 4:32-ի մեջ ասում է հետևյալ խոսքը. Եվ իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի։ Խոսքը հետևյալն է, որ Դորոն Պողոս Արաքյալը իրարու հետ քաղցր եղեք, ասում է, գթած, ողորմած, ներելով, ասում է, իրար, բայց ներման պրոցեսի մեջ շարունակում է գաղտնիք բացել, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի, ինչպես ներեց մեզի, նա սիրելով ներեց մեզի, սիրելով ներեց մեզի և ջնջեց մեր հանցանքները, նա սիրուց շարժված ողորմություն արեց մեզի և ազատ արձակեց, ասեց, գնա, ես քեզ ներում եմ, ես քեզ կյանք եմ շնորհում։ Ես կուզենամ, որպեսզի մենք բոլորս նայենք մեզի, միգուցե խռոված սիրտ կա այստեղ նստած։ Իմացեք մի բան, որ այդ խռովությունը չի թողելու քեզի ազատ և հանգիստ կյանք ունենաս դու։ Հիմնականում չներելու պատճառը, գիտեք որն է, սիրելիներ, չներելու պատճառը նա չի, որ իմ դիմացինս շատ մեծ հանցանք է գործել իմ դեմ, կամ շատ վատ արարք է ցուցաբերել, որ ես չեմ կարում իրան ներել կամ չի ներդրում նրան, այլ չներելու խնդիրը, որ իմ ներսս վիրավորվածություն կա, և է վիրավորվածությունը չի թողելու, որ ես ներեմ, վիրավորվածության մեջ չկա այդպիսի հատկություն, նրա մեջ կան ուրիշ հատկություններ, վիրավորվածությունը մարդու դրդելու է վրեժխնդրության, վիրավորվածությունը դրդելու է հակառակության, վիրավորվածությունը դրդելու է, որ իրա ուսացի պես հարց լուծի դիմացինի հետ, բայց երբ որ մենք ունենք այդ սիրո կյանքը, ներման կյանքը, ներումը, ասում է, որ ես քեզի ազատ եմ արձակում, ինչ դա պատճառը, տեսեք, եթե մարդը ապրում է չներման կյանքով ու շարունակ ասում է, դե չեմ կարում, չի ստացվում, ինչպես ներեմ, ախր դու գիտես ինքի ինձի ինչ է արևոր, ես իրան կարանամ էդի ներեմ։ Սիրելիս, ես ուզում եմ կարդամ Մատթեոս ավետարանի 6-րդ գլխի մեջ ընդգրված, որ անձամբ Տեր Իսուս Քրիստոսը լեռան քարոզի մեջ 14 համարը հետևյալ ասեց, վասնզի, եթե դուք ներեք մարդուց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն է, ձեզ պիտի ներե, իսկ եթե դուք չներեք մարդուց իրենց հանցանքները, ձեր հայրն է, ձեզ պիտի չներե ձեր հանցանքները, սա խոսում է մեզ հետ, սա խոսում է մեր հետ, սիրելի ժողովուրդ, որ մենք տեղյակ ենք խոսքից, ու ասում է, եթե դուք ներում եք, գտնում եք այդ ներումը, բայց եթե չեք ներում, Աստված է ձեզ չի ներում, այսինքն, եթե մարդը չի ներում դիմացինին,
ինքը ոչ թե առաջնահերթ պրոբլեմ ունի դիմացինի հետ, արդեն ինքը խնդիր ունի Աստծո հետ։ Արդեն մարդը ունի խնդիր Աստծո հետ։ Իսկ եթե մարդուն Աստված չի ներում, այդ մարդը փրկություն ունի թե չունի։ Բնականա չունի, եթե չի ներում իրան։ Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր ժամանակն է, որպեսզի մենք զգաստանանք, չէ՞ լավ որ խապտված մնանք, չէ՞ լավ որ հանգստություն պատճառի այդ վիճակը մեր սրտերում, կարծես մեղմանա մի փոքր ու մնա այդպես, ոչ, մենք պետք է, որպեսզի Քրիստոսով այդ հարցը լուծենք, ունենանք ներման սիրտ մեր ներսում, որտեղ ներումը մեզ համար, այսինքն նրանք, ովքեր ապրում են Աստծո ներկայությամբ, նրանք, ովքեր ապրում են Աստծո մեջ, ներումը նրանց համար պարծանք է և ուրախությունը և պատիվ է։ Տեսեք, սիրելի Աստծո ժողովուրդ, Երեմիա մարգարեության մեջ Աստված հետևյալն ասում. «Անոնք ինձ դեմ գործած բոլոր անօրինություններս անոնք պիտի սրբեմ, անոնք ինձ դեմ արած բոլոր անօրինությունները օհանցանքները պիտի ներեմ»։ Ասիկա ինձ ուրախության անուն, փառք ու պարծանք պիտի լա։ Տեսնում եք, Աստված Երեմիա 33-րդ գլուխ 8-9 համարը ասում է, «Սա ինձի համար ես, որ նրանց անօրինությունները ներում եմ, երբ որ ես սրբում եմ նրանց, երբ որ ես իրանց ազատ եմ արձակում, սա ինձ համար ուրախություն է, պատիվ է, պարծանք է»։ Աստված ասում է, եթե նույն Աստվածը մեզանում է ապրում, եթե նույն Աստվածը մեզանում է ապրում, եւ մենք ապրում ենք նրանում, և նրանով շարժված կարողանում են ճիշտ վարվելակերպ ցուցաբերել դիմացինի հանդեպ, ունենալ ներման սիրտ, ողորմած, մեզ համար սա ուրախություն է, մենք ուրախանում ենք, որովհետև մենք կատարեցինք մեր երկնավոր հորկանքը, նա այդպես է ուզում, և մեր հոգին ուրախանում է, մեր հոգին պարծենում է, որ մենք ապրում ենք մեր հորկանքի մեջ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ուզում եմ մի օրինակի չեմ կարդալը ժամանակի պատճառով, Մատթեոս ավետարանի 19-րդ գլխի մեջ Տեր Իսուս Քրիստոսը այսպեսի առակ ասեց միար, երբ որ Պետրոսը մոտիկացավ, ասեց, «Քանի անգամ պետք է ներենք Տեր, 7 անգամ»? Ասեց, «Ոչ, 70 անգամ 7, և դա գալիս է 490, երբ որ բաշխում ենք, ինչ որ ռոպեներ են գալիս»։ Այսինքն այս խոսքով Հիսուսը ասաց, որ ոչ թե դուք մեկ անգամ պիտի ներեք, կամ երկու անգամ պիտի ներեք, կամ ինչ որ մի քանակի մեջ պիտի սահմանափակվի ձեր ներումը, հապա դուք պիտի ունենաք ներման կյանք ձեր ներսում։ Եվ դա առակ բերեց մի առակ, ասաց, երբ որ թագավորը իր ծառաներին կանչեց հաշիվ ուզելու, նայեց և տեսավ մի մեծ պարկ ունեցող անձնավորություն կար, որը շատ մեծ էր պարկը, և թագավոր ասեց, գնացեք, ծախեք իր կինը, երեխաները վերջապես, և բերեք պարկը վճարեք, և նա ընկավ թագավորի առջև, և ինչ արեց, ասեց, «Թույլ տուր, ողորմիր ինձի, թույլ տուր, գնամ, ես կվճարեմ այդ պարկը»։ Եվ թագավորը տեսնելով նրա անկարողությանը, նա ասեց, «Ազատ արձակեք»։ Ասում է, «Ես քեզ շնորհում եմ, որ պարտքդ, ես ներում եմ քեզ»։ Եվ անմիջապես այդ մարդը դուրս եկավ թագավորական այդ պալատից, դուրս եկավ, գնաց փողոցով, տեսավ իր պարտականին, այն որ մի շատ չնչին պարտք էր, որ անհամեմատելի էր այն պարտքին, որ նա ուներ այն պարտքը թագավորի հետ։ Եվ տեսեք ինչ կատարեց այս մարդը, ասում է, բռներ էր, անգամ կխեղտեր, և ասում է, «Վճարե պարտքը»։ Եմ ասում եմ, «Թույլ տուր, այս անգամ է ողորմիր, որ ես կանեմ այդ ամենը, ամենը քեզ կվճարեմ»։ Բայց նա չհամաձայնվավ և ինչ արեց, բանդը գցեց։ Նա այդ տարբերությունն եմ ուզում տեսնել, թագավորը ազատ արձակեց, բայց այս մարդը բանտարկեց։ Նորից եմ ուզում շեշտեմ, խնդրում եմ ուշադրի լսեք, թագավորը ազատ արձակեց, բայց այս մարդը բանտարկեց, սա ինչ խորհուրդ ունի։ Սա նշանակում է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ ներեց և ազատ արձակեց, բայց շատ չնչիմ հարցի մեջ մարդը մարդուն չի կարում ների, և նա բանտարկում է իր սրտի մեջ, կապում է իր սրտի մեջ, իր սրտի մեջ կապելով,
ինքը միշտ նրա հետ առևտուրի մեջ է։ Պատկերացրեք, ես հիմա մի բան եմ ասեմ, ինչ որ մեկը ձեզ վիրավորել է, ինչ որ մեկը ձեզ հետ այնպես չի վարվել, ինչպես պետք է վարվել, եւ դու չես կարող իրան ճիշտ վարվելակերպ ցույց տալ, չունես միգուցե կարողություն, եւ չունես այդ ներման կարողությունը, որ դու իրան ներես եւ շնորես եւ ազատ արձակես։ Դու կապել ես քո ներսումդ քո սրտի մեջ, հիմա ինքը կողքը չի, դու տանը նստած ես, բայց քո մտքումդ պատերազմ է գնում իրան հետ, նա քո հետ չի, նա քո կողքին չի, բայց դու նստած ես եւ նրա հետ պատերազմում ես, քո սրտի մեջ տալի առնում ես, եւ ամեն անգամ նրա հետ պատերազմելով ինչ որ վատ բան է գալի քո մտքերի մեջ, որ այսպես պիտի անեն, այնպես պիտի անեն, սրան պիտի այսպես խրատեն, դու պատերազմում ես ինչի, որովհետեւ դու իրար հետ ման ես տալի, դու կապել ես իրար, բայց տեսեք ուշադիր ստեղ ինչ է կատարվում, երբ որ ասում է նրա ծառաները տեսան, որ ինքը այսպես է վարվել այդ մարդու հետ, գնացին թագավորին, ասեն ես թագավորի դուրը չեկա, եւ կանչեց այդ մարդուն, ինչ ասեց, ով չար ծառա ասեց, չպիտի ողորմեիր ինչպես ես քեզ ողորմեցա, միթե ես քեզ չողորմեցա քո պարտքը ունենալու համար, ողորմեցա, ճիշտ է, դու էլ նույնը պիտի անեիր, ինչի չարեցիր, ինչի բանդարկեցիր այդ մարդուն, եւ ինչ արեց, նույնը իրան արեց Տերը, ասեց բանդարկեցեք ինչը, որ վճարի, եւ տեսեք սիրելի Աստծո ժողովուրդ, այդ գրվածը Մատթեոս 19-րդ գլխի մեջ վերջի հատվածն եմ ուզում կարդալ, եւ ասում է, այսպես իմ երկնամոր հայրս պիտի ենե ձեզի, եթե ձեր սրտերին չներեք ամեն մեկը իր երկու հանցանքը, այսպես պիտի ենե, եթե չներեք, այսինքն ինչ նշանակում, ներելը սա չի, երբ որ մենք ինչ որ խնդիր ենք ունենում, ինչ որ կոնֆլիկտ ենք ունենում, եւ այդ կոնֆլիկտից հետո խշմտանքը ազդում է մարդու եւ մոտիկանում ասում է, եղբայր ջան, կներես ինձ, քուր ջան, կներես ինձ, եւ դա շուրթերին է, բայց ինքը ներսում բանտարկել է այդ ազդամունությանը, եւ ճիշտ սպասում է հարմար պահին, որպեսզի նրա ճակատին խփի։ Այստեղ խոսքը ասում է, եթե դուք չներեք ձեր սրտեր, սա նշանակում է, եթե քո սրտից այդ ազատ պիտի արձակես իրան, պիտի թույլ տաս, որ ինքը չլինի քո սրտումը, ինքը խանգարելու է քեզի, մարդու սրտի մեջ պիտի ներկա լինի մենակ Հիսուս Քրիստոսը, փառավորվի Տիրոջ անունը, սիրելի Աստծո ժողովուրդ, եթե ինչ-որ խնդիրներ կան, կամ եթե դու ինչ-որ պրոբլեմ ունես, եւ տեսնում ես այդ մարդը գալիս է հեռվից, հեռու տեսնում ես այդ մարդուն, քո ներսը ինչ-որ բան է կատարվում, սկսվում է ինչ-որ ալիքներ բարձրանալ քո մեջը, դու ուզում ես ճանապարհը փոխես, կամ չես կարող խաղաղվես, որ նրա հետ խոսաս, սա նշանակում է, որ դու կապել ես իրան քո մեջը, թույլ տուր ազատ արձակիր նրան, ասա Տեր, ինչպես դու ինձ ներեցիր եւ ազատ արձակեցիր, որտեղ մենք ավելի մեղավոր էինք, ավելի հանցավոր էին, ավելի թշնամին Հիսուս Քրիստոսի հանդեպ, եւ նա մեզի ներեց մեր բոլոր պարտքերը, շնորեց եւ ասեց, ես քեզ ազատ եմ արձակում, գնա եւ մի ապրի այդ կյանքով էլ։ Սա խոսում է, որ ես լեցրության պակասություն ունեմ, եթե չեմ կարում դիմացինի հետ քաղցրությամբ եւ ողորմածությամբ վարվեմ։ Միանշանակ, երբ որ մենք նայում ենք սիրելի Աստծո ժողովուրդ, որ եթե մարդը չի ներում, միայն նա իր անձի է, իր անձին է վնաս պատճառում, եթե ես դիմացինին չեմ ներում, այդ վնասը ես եմ կրելու, որովհետև ես չեմ կարանալու հաղորդակցություն ունենալ իմ և Աստծո միջև, արգել կա արդեն, որովհետև ես գիտեմ Տիրոջ խոսքը, բայց Տիրոջ խոսքի հանդեպ եմ աննազան և ոչ թե այդ մարդու հանդեպ, ու եթե ես Տիրոջ հետ չեմ հաղորդակցվում, ես գնալով ոգևորապես չորանալու եմ, թույլ տվեք, որպեսզի ազատ արձակվի, իմացեք, եթե մարդը չի ներում դիմացինին, ուրեմն մարդը կարող է լավ չի հասկացել Քրիստոսի ներումը Գողգոթայի խաչի վրա, նա ներեց մեզի բոլորիս, տառապանք քաշելով իր անձը դրեց մեզ համար, ցավերը կրեց մեզ համար, որպեսզի մեզ համար իր պատվական սուր արյունը թափի, բայց մեզի մի բան ասում, ապրիր ինձանով, ապրիր իմ խոսքովս, եւ իմ խոսքս քեզի կօգնի, որ դու շնորես իր պարտքը,
Եվ տեսեք սիրելի Աստծո ժողով որ շատ կարևոր է երբ որ հոմնանը նեղվել է եւ Աստված հոմնամին մի բան ասեց քո նեղանալովը արդյոք աղետ կենես ասես դու նեղված ես հիմա նեղացել ես աղետ կենես եւ հետաքրքիր է երբ որ շարունակեցի կարդալը գրված է եւ Ինքը երբ որ նեղացել էր, պատկերացնում եք, ասում է, նա դուրս եկավ, ասում է, քաղաքից դուրս եկավ եւ իրան տաղավարը շարքեց եւ այդ տաղավարի տակ մտավ եւ սպասում էր, թե ինչ պիտի կատարվի։ Ուրեմն հետագերքիր միտքը բացեց, ասում է, նեղացած մարդը վիրավորված, ինքը մեկուսանում է, առանձնանում է եւ իրան տաղավարը սարքում, ոգևոր առում է ոնց որ, առանձնանում է, եւ սպասում է, թե այդ այդ հարցի լուծումը ոնց են տալու։ Դու ինչ ես սարքել քեզի համար տաղավար քո վրանի ծածկոցը տերը պիտի լինի Բարձրանի ծածկոցի տակ բնակվող անոր հովանավորության տակ պիտի հանչի Ինչ տաղավարի մասին է որ մարդը սարքում է Ինչ հովանի տակ եք մեկ մտնում տեսնում եք նեղանալով մարդը ինքնա սարքում ինչ որ բան եւ ոչ թե տիրոջիցը առնում Հովնա Միթե աղետ կենես նեղանալովը, սիրելի քույրս, եղբայրս, միթե աղետ ենք անում, երբ որ մենք նեղանում ենք միրավ, ումից ենք նեղանում, լավ հարց եմ տալի, մարդուց ենք նեղանում, հա, իմ հանդեպ ճիշտ չբարվավ, արդարացի չբարվավ, ճիշտ վարվելակերպ ցույց չտվեց, աչառություն արեց, լավ արելա, բայց ումից է սպասում, չէ որ գրված է ամեն մարդ ունայնությունից թեթև է, թե ազնվական, թե ռամիկ մարդիկ, Եթե որ կշերտի դրվավ, ասում է կշերտան եւ ունայնությունից թեթև եկան։ Հիմի մենք ունայն մարդուց ինչ ենք սպասում։ Այսինքն ունայնությունից բան ենք սպասում եւ սրանից նեղանում ենք իրեն Աստծո ժողովուրդ։ Մեր սպասելիքները լինի տիրոջից։ Եվ այն մարդուց, որ տիրոջ գործը կկատարի։ Փառավորվի տիրոջանունը։ Թող այդ բոլոր կապերը վիրավորվածության Այն բոլոր ատելության կապերը, նեղացվածության կապերը, Սուրբ Օքին քանդի, Սուրբ Օքին քանդի իր տաճարի մեջ պիտի չմնին այդպիսի կապերը։ Հիսուսը տաճար մտավ, խարազանը առավ եւ քանդեց այդ ամենը, ինչ որ պիտի չներ տաճարի մեջ։ Թող Հիսուսը Սուրբ Օքու ձեռքով հիմա մտնի իր տաճարը, մենք Աստծո Սուրբ Օքու տաճարներ են եւ մտնի եւ քանդի այն կապերը, որոնք խանգարում են իր այդ հաղորդակցվելու։ Հոշարվեք սրա, ազատ արձարեք, այդ մարդը մեղավոր չի, այդ մարդը չունի կարողություն, այդ մարդը չունի հնարավորություն, ինչի ես դու նեղանում նրանից, ինչի ես դու վիրավորվել նրանից, ազատ թող նրան, դու քեզի արգելք ես դրել տիրոջը հետ, դու չունես այն կապը հիմա, դու չես վայելում, դու անընդհատ մտածում ես, որ ինքն է իմ հանդեպ սխալար է, այո, ես է Հիսուսի հանդեպ էի սխալար է, բայց Հիսուսը ինձ դրեց, երբ որ ես մեղավոր էի, Եվ այսօր Հիսուսը հարց է տալի մեզի, ասում է, եւ որ դու մեղավոր ես, քեզ ներեցի, հիմա եթե մեկը քո առջև մեղան չի, դու կարաս ներես նրան։ Մենք ինչ պատասխան ունենք ասելու տիրոջը։ Ուր է մեր լեցվությունը։ Եվ մի տեղ եք ասեմ ու կամփոփ եմ խոսքը։ Տեսեք, սա իմ կյանքումս կատարվել է եւ այս համարներով, այս խոսքերով, Աստված կենթանի խոսքերով խոսացել է հետս։ Ու ամեն մի խոսքը զորությունով բժշկություն արի իմ ներսես։ Սա կատարվել էր տարիներ առաջ։ Մի ազնավորության հետ խնդիր էր առաջացել։ Եվ իմ ներսես կար բալեկոծություն, կարծես Ուզում եի ինչ որ բան լուծեի, իմ ուժերից էի վստահել։ Եվ մի օր գիշերը ժամը տենց երկուսի իրեքի կողմերը չեմ հիշում, արթնանում եմ։ Արթնանում եմ ու միանգամից այդ անձնավորությունը միտքս է գալիս։ Ու այդ մտքերը ո՞նց են գալի, ինքը սենց արեց, ինքը նենց արեց, դու սենց պիտի անես, վերջը մի այդպիսի խառնաշփոտ մտքեր ու իմ մեջը սկսվավ ալեկոծություն բարձրանալ, իմ քունս փախավ, ես չկարացա քնեմ, լավ ասեցի, գիշերվա կեսա, ոչ մի բան չեմ կարող անել, բայց իմ մեջը փոթորիկ կար, եւ ես ասեցի, լավ, ենեմ աղոթել, ելա աղոթեցի, աղոթք արեցի, բայց
չհանդարտվա, նորից գնացի աղոթքի, նորից կարծես հարցը չլուծվա, չեմ կարում հանգստանամ։ Եվ լավ ասեցի, միգուցե բոլորը քնած են, ոչ մեկ չի տեսնում այդ ամեն տեսարանը, եւ ասեցի, լավ, ես վեր կանամ, մի քիչ ջիղ կարդամ, տեսնեմ միգուցե Աստված ինչ-որ բան ասի։ Եվ ես մտածեցի, լավ, գնամ բացեմ Մաթեոսի ավետարանը, 5-րդ գլուխը, լեռան քարոզը, միգուցե այնտեղ ինձ խրատական խոսքեր բացի, բայց երբ որ ես գիրքը բացեցի Աստվածաշունչը, բացվավ առաջին թագավորած 25-րդ գլուխը, նայեցի վերնագիրը Դավիթ եւ Աբիգյա, լավ, ասեցի, ստեղ ինչ պիտի ինձի ա, գիտեմ ես պատմությունը, ասի ինչ պիտի ստեղ ինձի ասի, լավ, ուզեցա թերթել Մաթեոսը, բայց Տերը կանգնացրեց, ասեց, կարդա այն ինչ որ բացվել ա։ Սա այնտեղն էր, որ Դավիթին ասել էին, Դավիթը ով է, ով ես դու, ով ես դու Սեյրան, Դավիթ, Դավիթը ով է, որ Հեսեի որդին, ով է, կարծես վիրավորական է, չէ՞ խոսքը։ Եվ Դավիթը, որ այս խոսքը լսեց, ասում ա, սուրը կապեց մեջքը և իրա զինվորներին ասեց, դուրս եկեք և վաղը իրա հարցերը պիտի լուծեն։ Ինչ էր ասել Թամենը, ով է Դավիթը։ Եվ տեսեք, սիրելիներ, այստեղ, երբ որ հասնում են լուրը Աբիգյային, Աբիգյան դուրս է գալիս Դավիթին դիմավորելու, մի քանի խոսք ուզեմ կարդալ. Աբիգյան Դավիթին տեսածի պես շուտով հիշում վրա իջավ և Դավիթին առջև երեսի վրա ինարով, մինչև գետինը երկրորդ բանգություն էր ավ, անիկավ ոտքը ընկավ ուսավ, ով Տերին, հանցանքի իմ վրաս թողել դա, բայց հրաման տուր, որ քո աղախինը տուր, քո առջևը խոսի և աղախինիդ խոսքերը մտի գրե, կաղաչեմ, որ իմ տերս այս չար մարդու նավաղին համար իր սրտի մեջ բամը չդնե։ Եվ որ ես կարդում էի, ստեղ ասեց, դու ներիր նրա։ Այստեղ Աբիգյան հանցանքի իրա վրա է վերցնում, ես ասում ներիր։ Ասում ա, այստեղ, եվ որ կարդացի, այս խոսքը ինձի եկավ, ասեց, դու ներիր նրա։ Եվ ասում ա, սրտիդ մեջ չդնես բամը։ Տեսնում եք ինչ ասում, ասում ա Աբիգյան Դավիթին, սրտիդ մեջ չդնես, ներիր նրա, նրա հանցանքը ներիր, ես ես խոսքերի առջև խոնարհվում էի, հատիկ առ հատիկ, չէի հակաճառում։ Հիմա քո թշնամիները ու իմ տիրոջս գիշություն ուզողները նավաղին պես ընդան, հիմա այս ընծան ու քո աղախինիր իր տիրոջը վերած, թող իմ տիրոջս ետևեն եկող մանչերուն տրվի։ Եվ հիմա 28 համարը, կաղաչեմ ասում ա, կաղաչեմ, քո աղախինիր հանցանքը ները նորից ասում, կաղաչեմ քեզի։ Գիտեք, երբ որ Աստված խոսում է, կարող է մարդը միանգամից չհամաձայնվի, բայց երկրորդ անգամն է մոտիկանում, ասում է, կաղաչեմ քեզի, ներիր նրա հանցանքը։ Քանզի Տերը իմ տիրոջս անպատճառ հաստատումը պիտի շինե, որովհետև իմ Տերս տիրոջը պատերազմները պատերազմեցավ ու քու օրերի մեջ քու վրա չարությունը չգտնվեցավ։ Տեսեք ինչ հետաքրքիր խոսք է, երբ որ ասում ասել, ներիր, եթե դու չներես, այստեղ ասում է, եթե դու ներես, անպատճառ իմ Տերս տիրոջս համար տումը պիտի կառուցե։ Եվ Տերը ասեց, եթե դու չներես դիմացինիդ, քո հոգևոր տունը չի կառուցվելու։ Հոգևոր տունը չի կառուցվելու, ինչի, որովհետև արգելքա լինելու։ Ներիր, որպեսզի Սուրբ Հոգին սկսի կառուցել քո ներսը մաքրություն բերի։ Չներելը դա արգելք է հանդիսանալու Աստծո գործին։ Եվ տեսեք ինչ ասում, որովհետև իմ Տերս տիրոջը պատերազմները պատերազմեցավ ու քու օրերուդ մեջ, քու վրա չարությունը չգտնվեցավ։ Գիտեք, երբ որ մարդը գտնվում է այս պրոցեսի մեջ, դա պատերազմ է։ Երբ որ դու չես կարում ներես, դա պատերազմ է։ Երբ որ քո հանդեպ չարություն են անում, դու ինչպես պիտի վարես, դա պատերազմ է։
Եվ ասում է իմ տերս պատերազմեցավ եւ այս օրերու վրա նրա վրա չարություն չգտնվեցավ։ Այսինքն դու մի չարությամբ այդ գործերը կատարի, այլ դու պատերազմի որ տիրոջ ուզածով անես այդ ամենը։ Որպեսզի Տերը իր տունը կառուցի մեր ներսում։ Մի վախեցի։ Երբ որ ես համարները կարդացի, երբ որ Աբիգյային օրհնեց Դավիթը ընծան վերցրեց ձերքերից ու ասես խաղության գնա, իրականում, երբ որ պրծա կարդալը, իմ մեջս եկել էր խաղաղություն, ես հանգստացել էի, ես տեսա, որ տիրոջ խոսքը կենթանի ձևով կատարեց իր գործը, ոչ թե ես իմ կարողությունով, այլ տիրոջ խոսքը ասես ներիր, որպեսզի ես գործան Եթե ուզում եք, որպեսի Տերը գործ անի մեր ներսը, թողեք, որպեսի Աստված իր խոսքով փառավորվի մեր ներսում։ Տերը թող օգնական լինի, սիրելի Աստծո ժողովուրդ, որպեսի ամեն ատեն, մենք կարողանանք Տիրոջը կամքը փնտրեն, այնինչ որ ուրեմն Տերն ուզում եւ վերջնականում կարդում եմ Երեմիայի 15-ը ու կանգնում ենք աղոթքի Երեմիա 15-19 համարը Անոր համար Տեր այսպես կսեր Եթե դառնաս ես քեզ պիտի վերականգնեմ Եթե դառնաս դարձարի մի թողի Շատ ա ցավացրե քեզի Շատ են խոցե քեզի Բարի տեղ չեն դնում քեզի տան մեջ, հաշվի չեն առնում, խոցել են Տեր ասում ա դարձի արիեզը։ Եթե դառնաս, ես քեզ պիտի վերականգնեմ, ու իմ առջևս պիտի կայնիս, եթե պատվական անարգեն զատես, իմ բերանի պես պիտի լաս, անոն քեզ պիտի դառնան, բայց դու անոնց մի դառնար։ Իմ առջևս պիտի կանգնեցնեմ քեզի, իմ բերանի պես պիտի լինես։ Մի վախեցիր ասում ա, ես ունեմ այդ կարողությունը քեզի վերականգնելու, որ դու ունաս սիրող եւ ներման սիրտ։ Այդ բոլոր ատելությունները քեզի պիտի դառնա, բայց դու մի դառնա իրանց։ Մի դառնա նրանց կողմը, այլ սպասի Տիրոջ ողորմությանն ու կարողությանը։ Ներեք ձեր սրտից, որտեղ Քրիստոսն է մեզ ներեց, փառավորվի Տիրոջ անունը։ Կանգնենք ախ